լսիր եղբայր, լսիր քույրիկ, պատրաստ ես տիրոջը դիմավորելու, երբ նա կվերադառնա, կլինես դու երկնքում, կլինես նրա հետ միասին, նույնիսկ եթե բոլորը խուճապի մատնվեն, դու կբարձրացնես քո հայացքդ, և գիշերվա պահին կտեսնես Քրիստոսը։ Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Հիսուսը կվերադառնա, և այն ժամանակ կսկսի Արսենյաց ընթրիքը։ Սպասում ես դու արդյոք փրկչի վերադարձին, պատրաստ ես նրան դիմավորելու։ Արդյոք աշխարհը կարող է գիտակցել, որ փրկչի գալուստը շատ մոտ է։ Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Հիսուսը կվերադառնա, և այն ժամանակ կսկսի Արսենյաց ընթրիքը։ Բոլոր նշանները ցույց են տալիս փրկչի գալուստը։ Եվ ես ուզում եմ փառավորել նրան հավիտյան։ Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Հիսուսը կվերադառնա, և այն ժամանակ կսկսի Արսենյաց ընթրիքը։ Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Հիսուսը կվերադառնա, և այն ժամանակ կսկսի Արսենյաց ընթրիքը։ Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Մարանաթա, ալելույա, Հիսուսը կվերադառնա, և այն ժամանակ կսկսի Արսենյաց ընթրիքը։ Լույսով պարուրված զինվորներ եք դուք, դուրս եկեք դեպի հովիտը։ Հավատն է հաղթական ուժը, որը հաղթում է աշխարհին։ Հավատն է հաղթական ուժը, ով փառավոր հաղթական ուժը, որը հաղթում է աշխարհին։
Առաջնորդը Էմանուելը դուրս է գալիս մեզ հետ։ Հավատքն է հաղթական ուժը։ Ով փառավոր հաղթական ուժը, որը հաղթում է աշխարհին։ Հավատքով կկանգնենք, հավատքով կհաղթենք, հավատքն է մեր ղեկավարը և ընկերը, և սրտացավ պահապանը։ Հավատն է հաղթական ուժը, որը հաղթում է աշխարհը։ Հավատն է հաղթական ուժը, ով փառավոր հաղթական ուժը, որը հաղթում է աշխարհին։ Հավատքով կկանգնենք, հավատքով կհաղթենք, հավատքն է մեր ղեկավարը և ընկերը, և սրտացավ պահապանը։ Հավատքով կկանգնենք, հավատքով կհաղթենք, հավատքն է մեր ղեկավարը և ընկերը, և սրտացավ պահապանը։ Մենք ողջունում ենք բոլոր եղբայրներին և քույրերին, բոլոր ընկերներին, ողջ աշխարհով մեկ, ովքեր միացել են ուղիղ հեռարձակմանը, Սուրբ գրային այս սերտողության համար, Ֆրանկ եղբոր հետ, սրտանց ողջունում ենք։ Սիրով կցանկանայինք ձեզ բոլորիդ հրավիրել Գրեֆելդ, ժողովներին մասնակցելու, և այստեղից ողջունել ձեզ։ Բայց մեզ բոլորիս հայտնի պատճառով հիմա հնարավոր չի այդ անել։ Եվ այնքան շնորհակալ ենք մենք Տիրոջը այս հեռարձակումների համար, որոնք հեռարձակվում են Գրեֆելդից, թանկագին խոսքի միջոցով, նաև 80-ական թվականների քարոզների համար։ Տերը այդ կերպով հրաշալի ձևով օրհնում է մեզ, և մենք հավատում ենք, որ նա կշարունակի այդ անել։ Ես խոսք կկարդամ գրվածքից,
aus dem Brief Epheserzinerit Hechtitz. Das dritte Kapitel. Jerort Galchit aus ne Chorserort Choskitz. Hier schreibt Paulus. Aistech Bogosa Gerume. Deswegen. Sra Hamar Kerkenume Mim Zankere. Merter Jesus Christosi Hor Arachin. Von dem jede Vater. Woritz Amen Nahapetutun. Und auf Erden ihren Namen trägt. Arnum. Er wolle euch nach dem Reichtum seiner durch seinen Geist vor Zorutjamp hastat weg ihr Hoku Zerowe Nersi Martuma mit Kraft ausgerüstet zu werden. Damit vor Christus Havatkov Benakwitzer Serterum Wohnung in euren Herzen nehme. Und ihr, Եվ դուք սիրով արմատ գցած և հաստատված լինեք, որ ամեն սուրբերի հետ իմանաք, թե ինչ է լայնությունը և երկայնությունը և բարձրությունը և խորությունը, und die alle Erkenntnis übersteigen. Wor ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից գերազանց է. Damit ihr schließt, որ Աստծո ամեն լիությունով լցվեք. Erfüllt sein mit der ganzen Gottesfülle gelangt. Ihm aber, der nach der Kraft. Բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաները ավելին, քան որ խնդրում ենք եւ իմանում. Ein Zorutian Chapov, wo Mesanum Nergorzume. Und erdenken können. Ihm gebührt die Ehre in der Gemeinde. Nram Parklini Jekerezume, wo Christus Hisusumne. Bis hinaus auf alle Geschichten. Amen Dorerum. Avitianus Havitenitz. Amen. Wir beten. Menk Karotenk. Himmlischer Vater, Երկնավոր Հայր, մենք շնորհակալ ենք քեզնից քո թանկագին խոսքի համար, այդ խոսքի սերտողության համար, մենք խնդրում ենք քո օրհնությունը, օրհնիր բոլոր նրանց, ովքեր պետք է լսեն, զորացրու քո ծառային, մենք շնորհակալ ենք քեզնից ամեն բանի համար, Հիսուս Քրիստոսի սուրբ անունով. Amen. Սիրելի եղբայրներ և քույրեր, թանկագին ընկերներ, ես նույնպես ցանկանում եմ սրտանց ողջունել, նաև շատ ողջույններ փոխանցել, որոնք որ ինձ էր հանձնարարված, հատկապես աֆրիկյան բոլոր երկրներից, եղբայր Կոնգից, բժիշկ Բինից, կամ եղբայր Սեյսելից, կամ եղբայր Հիլթնից, կամ եղբայր Մուտիկայից, եղբայր Կոնգից, բոլոր մեր եղբայրները ողջույններ են փոխանցում, և իհարկե նաև ամբողջ Եվրոպայից, Կանադայից, Մոնրեալից, Տորոնտոից, Էդմոնտից, ամեն տեղից ողջույններ են փոխանցվում, ինչպես նաև էլեկտրոնային նամակներ, նույնպես նաև եղբայր Մյուլլերը Բալթիկ ծովից, եղբայր Հուսան Ավստրալիայից, Շվեցարիայի եղբայրները անընդհատ ողջույններ են փոխանցում, եղբայր Թաթին Բրյուսելից, Ջոն եղբայրը Բուխարեստից, եղբայրը Բրատիսլավից, Միրո եղբայրը, կարելի է այսպես շարունակել այս թվարկումը, Մոմբա եղբայրը, բոլոր եղբայրները սրտանց ողջույններ են փոխանցում, նրանք կապված են մեզ հետ և տիրոջ հետ, ինձ համար այսօր հատուկ օր է, և ինձ ընդհանրական ձևով խնդրել են,
auf den 28. Որպես ես հրում կատարեմ դեպի 1963 թվականի փետրվարի 28-ը. Bezug zu nehmen. Wir alle haben's ja. Մենք բոլորս լսել ենք, թե ինչ է կատարվել այն ժամանակ. Բայց մինչ մենք դրան կանդրադառնանք, թույլ տվեք ինձ կրկին անգամ կարդալ այն խոսքը, որը կարդացվեց ներածական խոսքի մեջ. Թույլ տվեք 15-րդ խոսքը կարդամ և մեջբերեմ ճիշտ ձևով, այնպես, ինչպես որ պետք է լինի, և հատկապես, որից որ ամեն նահապետություն երկնքում և երկրի վրա անուն է առնում. Անգլիական աստվածաշնչում և շատ ուրիշ թարգմանություններում այնտեղ գրված է մի բան, որը որ մոլորության է տանում. Այնտեղ գրված է, որից որ ամեն ընտանիք երկնքում և երկրի վրա անուն է առնում. Եվ այստեղից դուրս է եկել երրորդության ուսմունքը, այն, որ իբր երեքը գտնվում են երկնքում, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, և դա ներկայացվում է որպես ընտանիք, և միայն նրա համար, որ թարգմանողները երրորդության ուսմունքի կողմնակիցներ են եղել. Եվ այսպես, այստեղ գերմաներեն թարգմանության հարցը չի, այլ սկզբնական և բնորինակ խոսքի ճիշտ փոխանցման մասին է խոսքը. Ամեն. Եվ ես խնդրում եմ բոլոր եղբայրներին ողջ աշխարհով մեկ, ուղղակի հեռու մնացեք այն մտքից, թե իբր մենք ցանկանում ենք գերմաներեն լեզուն բարձրացնենք և դնենք առաջին տեղում. Մենք ուղղակի պարտավոր ենք ասելու, որ որոշ նոր թարգմանություններ ավելի հաջող են, քան որոշ հին թարգմանություններ ուրիշ լեզուներում. Եվ այսպես անցնենք մեր թեմային. 1963 թվականի փետրվարի 28-ին դրան նախորդում էր 1962 թվականի մարտ ամիսը, երբ Բրանհամ եղբորը ասվել էր, որ նա չպետք է այլևս ճանապարհորդի Շվեցարիա, այլ պետք է վերադառնա և ուղևորվի Արիզոնա. Եվ Աստված իրապես այնպես առաջնորդեց, որ ես 1962 թվականի դեկտեմբերի սկզբին հանդիպեցի Բրանհամ եղբոր հետ, և նա անձամբ ինձ պատմեց, թե ինչ է իրեն ասված եղել, և թե ներկա պահին ինքը ինչ պետք է անի այն հանձնարարության համեմատ, որը որ տրվել էր իրեն տիրոջից, և պատկերացրեք, նրան տեսիլքով ցույց էր տրվել, որ երբ քո փոքրիկ փողոցը կսկսեն մեծացնել, լայնացնել, և երթևեկություն կսկսվի, մեքենաները և բուլդոզերները կտեղաշարժվեն այս կողմ և այն կողմ, և երբ քո ցանկապատի մոտ սիզամարկ կտեղադրվի, դա կնշանակի, որ ժամանակն է, որ դու ուղևորվես Արիզոնա, որպեսի այնտեղ հատուկ հանձնարարություն ստանաս։ Եվ իմ այս աչքերը տեսել են, թե ինչպես են դեկտեմբերի 1-ին, 2-ին, 3-ին և 4-ին այդ մեքենաներն ու բուլդոզերները տեղաշարժվում այս կողմ և այն կողմ, և որ ցանկապատը տեղադրված էր սիզամարգի վրա։ Իմ այս ականջներով լսել եմ, թե ինչպես պետք է Բրանհամ եղբայրը պատրաստվեր և ընտանիքի հետ մեկներ Արիզոնա։
Und ich hab's ja schon einige Male. Je wies mi kanjan kam bat mele mait masin. Dass er mich darum bat. Te inchpes e na ins kantrel, vor Los Angelesum jev Portlandum Oregonum. An seiner Stadt. Իր փոխարեն ժողովներ անցկացնեմ, այնտեղ, որտեղ նա հրավիրված էր, այնտեղ, որտեղ, որ ինքը պետք է խոսեր, և ես սիրով ընդունեցի հրավերը, ես եղա Լոս Անջելեսում, Պորտլենդում, Օրեգոնում, որովհետև նա էր ինձ խնդրել դրա համար, այսպիսով եղբայրներ և քույրեր, եկեք իրապես մոտենանք այս հատուկ հատվածին. Ձեզ բոլորից ծանոթ է այս լուսանկարը, այս գերբնական ամպի մեջ. Տերը իջավ, 1963 թվականի փետրվարի 28-ին, և այս ամպի մեջ գտնվում էին 7 հրեշտակներ. Եվ Բրանհամ եղբայրն ասում էր, որ 7-րդ հրեշտակը իր համար շատ ավելի կարևորություն ուներ, քան մնացած 6-ը, և 7-րդը նա էր, ով ասել էր Բրանհամ եղբորը, վերադարձիր Ջեֆերսոնվիլ, որովհետև տեղի է ունենալու 7 կնիքների բացումը, Բրանհամ եղբայրը, կարող էր ամենայն մանրամասնությամբ պատմել այն ամենը, ինչ է, որ ասվել էր իրեն բոլոր այդ վերապրումների մեջ. Եղբայրներ և քույրեր, երբ հանդիսանում ես ականատեսը այն բանի, ինչը արտակուստ կատարվել է, և Բրանհամ եղբայրը ասում էր, որ դա մի հզոր փոթորիկ էր, որոտների ձայնով և մեծ աղմուկով։ Եվ նա ասում էր, որ ծառերի գագաթները պոկվել ընկել էին, ամբողջ միջավայրը դղրդում էր։ Եվ իմ այս աչքերը տեսել են, թե ինչպես են ժայռից բեկորներ պոկվում և ընկնում այդ դղրդյունից։ Իմ այս աչքերը տեսել են, այն ընկած քարերը։ Աստված ամենասկզբից այնպես առաջնորդեց, որ ես կապի մեջ լինեմ Բրանհամ եղբոր հետ և այն բանի հետ, ինչ Աստված կատարել է մեր ժամանակաշրջանում, իսկ հիմա այս տեղեկության մասին, ես ձեզ հաճախ եմ ասել, այստեղ Սցիենս անունով ամսագիր կա, սա գիտական ամսագիր է, և դուք կրկին տեսնում եք այս ամպը, առաջին էջում, ողջ աշխարհում հայտնի այս գիտական ամսագրում։ Եվ այստեղ երկար գրություն կա դոկտոր Ջեյմս Մակդոնալդսից։ Նա նկարագրում է, թե ինչ բարձրության վրա է գտնվում այդ գերբնական ամպը։ Եվ այս մյուս աշխարհում հայտնի լայվ ամսագրում ևս կա, որը նշանակում է կյանք, կյանք ամսագիր, այստեղ նույնպես խորագիր կա, նաև տեսնում ենք լուսանկարը, որի տակ այսպիսի գրություն կա, գերբնական ամպի գաղտնիքը, անհավատների համար դա գաղտնիք է եղել, իսկ մեր հավատացյալներիս համար դա Հիսուս Քրիստոսի հայտնությունն է մեր ժամանակաշրջանում, ամեն, եղբայրներ և քույրեր, սա անհրաժեշտ է շատ պարզ ասել, որ 1936 թվականի փետրվարի 28-ին ոչինչ չի ասվել 7 որոտների մասին,
überhaupt nichts. Und noch ոչինչ եւ կրկին անգամ ոչինչ Հիսուսի վերադարձի մասին. Ոչինչ չի եղել ասված բոլոր այն բաների, այն ուսմունքների մասին, որոնք որ առաջացել եւ տարածվել են այս վերջին տարիներին. Այդ ամենը մասնավոր սեփական մեկնություններ են։ Այնտեղ միայն ասվել էր. Վերադարձիր Ջեֆերսոնվիլ, որովհետև տեղի է ունենալու 7 կնիկների բացումը և քեզ տրվելու է։ Ամեն։ Վերջակետ։ Ոչ ավել և ոչ պակաս։ Եվ բոլոր նրանց, ովքեր 1963 թվականի փետրվարի 28-ից հիմնել են իրենց մոլորեցուցիչ ուսմունքները, ովքեր ուղղակի արտահայտել են իրենց երևակայությունը, այսօր տիրոջ անունով թողասված լինի։ Դուք մոլորված եք եղել մոլորության ոգու ազդեցության միջոցով։ Ճշմարտության հոգին առաջնորդում է միայն ճշմարտության մեջ։ Ամեն։ Եվ դրա համար մենք պետք է բոլորին զգուշացնենք։ Բոլոր նրանց, ովքեր այդ մոլորեցուցիչ ուսմունքների զոհն են դարձել։ Եվ այսպես, 58 տարի ժամանակահատված է ընկած մեր և 7 կնիկների բացման ժամանակահատվածի մեջ։ Դա տևել է մարտ ամսի 7-ից 14-ը, երբ Բրանհամ եղբայրը քարոզել է 7 կնիկների մասին։ Իսկ մենք դրա մասին գրել ենք։ Պարզ գրել ենք դրա մասին և սուրբ գրային ձևով դասակարգել ենք, թե որը որտեղին է պատկանում, թե որտեղին են պատկանում առաջին 4 կնիքները, հինգերորդ կնիքը և հետո 6-րդ կնիքը, մինչև 7-րդ կնիքը, որի մասին գրված է հայտնության 8-րդ գլխի առաջին խոսքում, կես ժամ տևող լռության մասին։ Իսկ հետո, անմիջապես հետո, հաջորդ համարում գրված է, և տեսա այն 7 հրեշտակները, որ Աստծո առաջին կանգնած էին, և 7-ը փող տրվեց նրանց։ Չէ՞ որ անմիջապես հաջորդ համարում ասվում է այն, ինչը 7-րդ կնիքի մեջ է գտնվում, ամփոփվում և պարունակվում։ Եվ մենք ողջ սրտով շնորհակալ ենք Տեր Աստծուց, որ մենք հայտնություն ունենք այդ մասին, ողորմությամբ ստացել ենք։ Եվ մենք միշտ հատկապես անդրադառնում ենք հայտնության առաջին գլխին, առաջին 3 համարներին, իսկ հետո դեպի հայտնության գրքի վերջին գլխի վերջին 3 համարները։ Առաջին 3 համարներում գրված է. Երանելի են այս մարգարեության խոսքերը կարդացողը և լսողը և սրանում գրվածները պահողները։ Իսկ հիմա նկատենք, թե ինչ է եղել ասված։ Եվ սրանում գրվածները պահողները։ Խնդրում եմ ամեն ասեք այս խոսքին։ Եվ սրանում գրվածները պահողները։ Ամեն։ Աստծո ճշմարիտ զավակը ոչ մի ընդհանուր բան չունի այն ամենի հետ, ինչ է որ գրված չէ Սուրբ գրքում, բացարձակապես ոչ մի ընդհանուր բան։ Մենք ընդհանուր բան ունենք միայն գրված վկայության հետ, որը Սուրբ գրքում գրվել է մեզ համար տիրոջ շնորհքով։
Եվ եղբայրներ եւ քույրեր։ Նույն կերպով հայտնության 22-րդ գլխում գրված է. Ով որ այս գրքի մարգարեության վրա բան ավելացնի կամ պակասեցնի, Աստված էլ նրա բաժինը կպակասեցնի կենաց ծառից։ Խնդրում եմ հարգանք ունեցեք Աստծո խոսքի հանդեպ, ինչպես և հայտնության 10-րդ գլխի հանդեպ հատուկ ձևով, որովհետև նախքան այն բանի, երբ տիրոջ հրեշտակը, ուխտի հրեշտակը կիջնի, և իր ոտքը կդնի ծովի և ցամաքի վրա, չէ որ դա չի կատարվել 1963 թվականի փետրվարի 28-ին։ Թերևս այս պահին ևս դա համարվում է գալիքում կատարվելիք իրադարձություն, չէ որ մեր Տերը համարվում է նաև ուխտի հրեշտակը, ով տիածան էր հագել։ Եվ տիածանը չէ որ ուխտի տիածանն է։ Եվ միայն այն բանից հետո, երբ նա իր ոտքերը կդնի ծովի և ցամաքի վրա, յոթ որոտները իրենց ձայներով կխոսեն։ Խնդրում եմ ամեն բան թողեք այնպես, ինչպես որ Աստված է այն դասակարգել։ Եվ ես խնդրում եմ բոլոր եղբայրներին և քույրերին ողջ աշխարհով մեկ, որպեսի նրանք տիրոջ ողորմությունով ոչինչ չավելացնեն և ոչինչ չպակասեցնեն, այլ ամեն բան թողնեն այնպես, ինչպես որ կա։ Եվ այս փոխկապակցվածության մեջ, սիրելի եղբայրներ և քույրեր, պետք է հավելել այն, ինչը այստեղ է կատարվել։ Երբ Բրանհամ եղբայրը Հյուստոնում է եղել, խոսել է արվեստի պատկերասրահում, խոսել է մեծ դահլիճում, և երբ լույսը իջել է, այնտեղ լրագրողներ են եղել, և լուսանկարել են այդ ամենը։ Եվ ահա թե ինչ էր ասել Բրանհամ եղբայրը. «Ես չեմ եկել այստեղ, որպեսի ինքս ինձ համար վկայեմ, բայց Տերը, ով ուղարկել է ինձ, նա կվկայի այս պատգամի համար»։ Եվ հենց այդ պահին գերբնական լույսը իջել է Բրանհամ եղբոր գլխավերևում։ Եվ ես նույնպես ուսումնասիրել եմ այս բոլոր բաները։ Ես եղել եմ Հյուստոնում, եղել եմ Դալաս, Տեքսասում, եղել եմ Վաշինգտոնում։ Ես այս լուսանկարը տեսել եմ Վաշինգտոնում, այնտեղ է այն փակցված։ Այն փակցված է արվեստի պատկերասրահում։ Այո, եղբայրներ և քույրեր, Տերը հենց ամենասկզբից յուրահատուկ առանձնաշնորհում է տվել ինձ, լինելու տեղեկացված այս ժամանակահատվածի, ողջ փրկագնման պատմության ամենակարևոր, նախքան Հիսուս Քրիստոսի վերադարձը ընկած ժամանակահատվածի մեջ, որը հիմա է տեղի ունենում։ Եվ եղբայրներ և քույրեր, թույլ տվեք, որ ես այսօր պարզ ասեմ դա։ Մենք հիմա դրա վերաբերյալ որոշ հատվածներ կկարդանք Սուրբ գրքից։ Եվ ինչ է կատարվել։ Կատարվել է այն, որ մեր Տերը այս ժամանակահատվածում ինքն իրեն բացահայտեց այնպես, ինչպես Աբրահամի և Մովսեսի ժամանակ։ Ինչու Բրանհամ եղբորը 1947 թվականի մայիսի 7-ին ասվել էր.
Ինչպես որ Մովսեսին երկու նշան էր տրվել, այնպես էլ քեզ պետք է երկու նշան տրվի։ Մենք բոլորս գիտենք Մովսեսի կոչումի մասին։ Մենք բոլորս գիտենք, թե Աստված ինչ խոստում էր տվել Աբրահամին։ Ծննդոց 15-րդ գլխում։ Քո սերունդդ օտար երկրում 400 տարի ծառայություն պիտի անեն։ Եվ ես դուրս կհանեմ նրանց։ Եվ երբ ժամանակը լրացավ, Աստված կրակով հայտնվեց իր ծառային և մարգարեին։ Ելից 3-րդ գլուխ։ Այսօր Աստվածաշնչից կկարդանք այն հատվածները, որոնք հաղորդում են մեզ այն մասին, թե ինչպես է Տերը գիշեր ու ցերեկ առաջնորդել իր ժողովրդին ամպի և կրակի սյունով։ Եվ մենք լսել ենք Բրանհամ եղբոր շուրթերից, թե ինչպես են նույն կրակեսյունը և նույն ամպիսյունը հայտնվել իրեն։ Եվ հաճախ էր նա աղոտքաժողովներում ասում, որ տիրոչ հրեշտակը այս պահին կրակեսյունի մեջ գտնվում է այս կամ այն մարդու վրա։ Ես լսել եմ, երբ 1962 թվականի հունիսին Բրանհամ եղբայրը ասում էր. Դատաստանի օրը դուք կհասկանաք, որ տիրոջ հրեշտակը կանգնած է ինձանից 2 ֆուտ հեռավորության վրա։ Դա հավասար է 60 սանտիմետրի։ Եվ տիրոջ հրեշտակը ուխտի հրեշտակն է։ Երբ կարդաք ելից 3-րդ գլուխը, կտեսնեք, որ տիրոջ հրեշտակը հայտնվեց, Տերը տեսավ, որ Մովսեսը մոտենում է, և Աստված խոսեց Մովսեսի հետ կրակի միջից։ Այստեղ 3 բան է հիշատակվում 1 վերապրումի, 1 փորձառության մեջ. տիրոջ հրեշտակը, Տերը և Աստված։ Այս ամենը միակ և նույն Աստծո բացահայտումն է։ Եվ մենք անչափ շնորհակալ ենք այս ամենի համար։ Ես կարող եմ որոշ հատվածներում ևս ցույց տալ, թե ինչպես է գործել Տերը։ Նաև որոշ մեջբերումներ Բրանհամ եղբոր խոսքերից, որտեղ նա մեջբերում է անում դեպի 1963 թվականի փետրվարի 28-ը։ Խնդրում եմ ձեզ, ես դա կրկնում եմ ևս 1 անգամ։ Թող ամեն բան մնա այնպես, ինչպես որ Աստված իր ողորմությամբ թողել է մեզ։ Մի ընդունեք որևէ մասնավոր մեկնություն։ Ոչ ոքի չի օգնի այն, որ կրկնում են։ Մարգարեն ասաց։ Ես ցանկանում եմ տեսնել, թե որտեղ է Աստվածաշնչում գտնվում այն, ինչը որ հայտարարում են։ Եվ մենք կարող ենք այս մեծ իրադարձությունը վերապրել։ Այն, որ Տերը հանձնարարեց Բրանհամ եղբորը, սրանից 88 տարի առաջ, 1933 թվականին, բերելու համար այն պատգամը, որը պետք է նախորդեր Քրիստոսի վերադարձին։ Եվ երբ մենք հետո մնացած տարիները և ամսաթվերը ամփոփենք դրա մեջ, ապա եղբայրներ և քույրեր, մենք ուղակի պետք է մեկս մյուսիս ասենք այն, ինչ ասել է Պետրոս առաքյալը. Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք ուշացած են կարծում, բայց երկայնամիտ է լինում մեր վրա։
որպեսի վերջինները, ամենավերջինները կկանչվեն։ Եվ միայն այդ ժամանակ, երբ թիվը կլրանա, նա կվերադառնա։ Der Gedanke, den Bruder Brenhem auch betont hat, als er das riesige Feld gesehen hat. Երբ Բրանհամ եղբայրը տեսել էր մեծ ցորենի արտը, նա ասում էր, որ ցորենը պետք է համբեր էր, մինչև որ լիարժեք հասունանար. Ցորենի արտը պետք է համբեր էր. Geliebte Brüder und Schwestern. Եվ մենք նույնպես, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք պետք է այս ժամանակի մեջ, որտեղ տարածվում են համաճարակները, որտեղ շատերը չեն կարողանում լուծումներ գտնել բոլոր տիրող իրավիճակներում, այս թագավարակից, այս համաճարակից, այն ամենից, ինչ պատահել է մարդկությանը, խնդրում եմ, խնդրում եմ եղեք հաստատուն, ամուր և սթափ եղեք ամեն իրավիճակում, և եկեք ճանաչենք ներկա ժամանակը, և բարձրացնենք մեր գլուխները, որովհետև մեր փրկությունը մոտենում է։ Եվ միևնույն ժամանակ կրկին անգամ շեշտադրենք այն խոսքերը, որոնք որ կարդում ենք։ Եվ այն, որ Տերը մեր ժամանակաշրջանում բացահայտվեց նույն կերպով, ինչպես որ Աբրահամի ժամանակ, ինչպես որ դա եղել է Մովսեսի ժամանակ, ինչպես նա բացահայտվեց Պողոսի ժամանակ, երբ հայտնվեց նրան Դամասկոսի ճանապարհին։ Եվ այն, որ Տերը մեր ժամանակաշրջանում նույն կերպով բացահայտվեց և իր ծառային հանձնարարություն տվեց։ Եկեք կարդանք առաջին հերթին ելից գրքից 13-րդ գլուխը, 11-րդ խոսքը։ Ոչ, 21 և 22-րդ խոսքերը, խնդրում եմ կարդա, բոր գեղբայր։ Եվ Եհովան գնում էր նրանց առաջին, ցերեկը ամպիսյունով նրանց ճանապարհը ցույց տալու համար, և գիշերը կրակիսյունով։ Մեկ րոպե, որպեսի նրանց ցույց տար ճանապարհը, և հետո որպեսի լուսավորեր ճանապարհը, խնդրում եմ շարունակեք, որ նրանց լույս տա, որ ցերեկ ու գիշեր գնան։ Ցերեկը ամպիսյունը և գիշերը կրակիսյունը ժողովրդի առջևից չպակասեցրեց։ Տերը շնոր կարեց, նա ցույց տվեց ճանապարհը և լուսավորեց այն։ Իսկ հիմա թվոց գրքի 14-րդ գլխի 13 և 14 խոսքերը։ 13-րդ խոսք։ Եվ Մովսեսն ասեց Եհովային. Այն ժամանակ եգիպտացիները կլսեն, որովհետև դու քո կարողությամբ այս ժողովրդին հանեցիր նրանց միջիցը։ 14-րդ խոսք։ Եվ կասեն այս երկրի բնակիչները, որովհետև լսել են, որ դու, ով Եհովա, այս ժողովրդի մեջ ես, որ դու, ով Եհովա, դեմ առ դեմ տեսնվում ես, և որ քո ամպը նրանց վրա կանգնում է, և որ ցերեկը ամպիսյունով և գիշերը կրակիսյունով գնում ես նրանց առաջից։ Ինչպիսի գեղեցիկ խոսքեր։ Տերը իր ժողովրդին ուղղակի միայն դուրս չհանեց,
Կառնուկի արյունը թափվել էր։ Տեղի ունեցավ ազատագրումը և կանչը։ Իսկ հիմա Տերը առաջնորդում էր իր ժողովրդին։ Եղբայրներ և քույրեր, նույն կերպով և հիմա Տերը մեզ հետ է, ներկա ժամանակում։ Տերը թափեց իր արյունը, և մինչև այսօր արյունը շնորհքի գահի վրա է։ Նա ողորմություն տվեց մեզ, նա մեզ դուրս հանեց, և նա մեզ ցույց տվեց ճանապարհը և լուսավորեց այն։ Եվ նա գալիս է մեզ հետ։ Շարունակենք կարդալը։ Նեհեմիայի գրքի 9-րդ գլխի 12 և 13 խոսքերը։ Եվ ամպի սյունով առաջնորդեցիր նրանց, և կրակի սյունով գիշերը, որ լուսավորը իր նրանց գնալու ճանապարհը։ Եվ վայր իջար Սինասարի վրա, և խոսեցիր նրանց հետ երկնքիցը, և նրանց տվեցիր ուղիղ իրավունքներ, և ճշմարիտ օրենքներ, բարի կանոններ և պատվիրանքներ։ Սրտանց գոհություն թող լինի տիրոջը։ Այն, որ մենք այս ամենը մեր ժամանակում կարողացել ենք վերապրել։ Եվ այն, որ մենք կարդում ենք, Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Եվ այն, որ Տերը հավիտյան մնում է նույնը, և անում են նույն գործերը, եղբայրներ և քույրեր, ես մինչ այս արդեն խոսել եմ 1963 թվականի փետրվարի 28-ի մասին։ Չէ, որ սա մի պատմություն չի, որը ֆանատիկներն են հորինել, այլ անհավատները, ամսագրերը, մարդիկ գրել են, պրոֆեսոր Մակդոնալդը չէ, որ գրել էր այդ մասին, այն, որ ամպը անբացատրելի է, և Բրանհամ եղբայրը այնտեղ է եղել, երբ ամպը իջել է, և այսպիսով մենք ունենք աստվածային հաստատումը, որ հանձնարարությունը 1933 թվականին 88 տարի առաջ տրվել է, և կրկին նորոգվել է, և մենք գիտենք, որ անմիջական մասնակցություն ունենք փրկության փորձառության, պատրաստման և Աստծո յուրաքանչյուր խոսքի հետ համապատասխանության մեջ։ Տերը այդպես է առաջնորդել։ Եկեք այս թեմայի վերաբերյալ ևս կարդանք Սաղմոս 88-ից, 14-րդ խոսքը։ Ցերեկը առաջնորդեց նրանց ամպով և ամեն գիշեր կրակի լույսով։ Եղբայրներ և քույրեր, նա առաջնորդեց նրանց, նա ուղեկցեց նրանց։ Նա առաջնորդում է քեզ, նա առաջնորդում է ինձ, նա առաջնորդում է մեզ, և մենք անչափ, անչափ երախտապարտ ենք դրա համար։ Հիմա եկեք արագ կերպով նայենք Դանիելի գիրքը, 12-րդ գլուխը,
Եվ այստեղ կարդանք 9-րդ եւ 10-րդ խոսքերը։ Դանիել 12-րդ գլուխ, 9-րդ եւ 10-րդ խոսքեր։ Եվ նա ասաց. Գնա, Դանիել, որովհետև այս խոսքերը փակված եւ կնքված են մինչեւ վերջի ժամանակը։ Շատերը պիտի մաքրվեն և սպիտականան, և կրակով փորձվեն։ Իսկ ամբարիշները պիտի ամբարշտանան, և ոչ մի ամբարիշտ պիտի չհասկանա։ Բայց իմաստունները պիտի հասկանան։ Ամեն։ Ամեն։ Սա նույնպես վերաբերվում է մեր ժամանակին։ Կնքել գիրքը մինչև վերջին ժամանակը։ Մենք գտնվում ենք վերջին ժամանակաշրջանում։ Կնքված գիրքը բացվել է։ Եվ այդ հայտնությունները շնորհով տրվել են մեզ։ Եվ մենք կարող ենք Աստծո առջև երախտագիտությամբ լցված ասել, որ ոչինչ չի մնացել խավարում։ Եկել է ժամանակը, և Տերը իրականացրել է իր խոստումը։ Քանզի գրված է, և մենք կարդացինք դա։ Մինչև վերջի ժամանակը, շատերը պիտի մաքրվեն և սպիտականան։ Սա վերաբերվում է մեր ժամանակին, լինել մաքրված և սրբված։ Ես հիմա կխնդրեմ, որպեսի կարդանք Ռոմեացիների առաջին գլխից առաջին 6 խոսքերը։ Պողոս, Հիսուս Քրիստոսի ծառա, կանչված առաքյալ, Աստծո ավետարանի համար որոշված։ Եկեք կանգ առնենք այստեղ։ Կանչված լինելով եղել է առանձնացված, նշանակվել է առաքյալ, որպեսի Աստծո փրկության պատգամը քարոզի։ Եկեք կարդանք երկրորդ խոսքը։ Այն, որ առաջուց խոստացավ իր մարգարեների ձեռովը Սուրբ գրքերումը։ Ամեն, սա շատ զորավոր է, այն, որ հավիտենապես գործող ավետարանը իր Սուրբ մարգարեների միջոցով արդեն նախապես խոստացել էր։ Իր որդու համար, ու մարմնի կողման է, Դավիթի զավակից է եղավ։ Եվ Աստծո որդի սահմանվեցավ զորությունով, սրբության հոգու կողման է, մեռելներից հառություն առնելուցը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Ամեն։ Որով ընդունեցինք շնորհ և առաքելություն հավատի հնազանդության համար ամեն ազգերի մեջ նրա անունի համար։ Որոնց միջումը դուք էլ Հիսուս Քրիստոսի կանչվածներն եք։ Գոհություն պետք է բերվի Տիրոջը, և սա նույնպես կրկնվում է մեր ժամանակում, կանչված Տիրոջ կողմից, քարոզելու հավիտենապես գործող ավետարանը։ Եվ մեր Տերը ասել է, որ ավետարանը պետք է քարոզվի բոլոր ազգերին վկայության համար։ Եվ հետո կգա վերջը։ Եվ չէ, որ մեր ժամանակում իրականացել է այս ամենը։
Եվ մենք կարող ենք ողջերտով եւ համոզվածությամբ ասել. Այս գրվածքը մեր աչքերի առջև կատարվել է. Աստված հոգացել է այն բանի համար, որ նրա գործող հավիտենական ավետարանը, ինչպես որ այն եղել է նախկինում, բյուրեղյա մաքրությամբ ավետարանվի, տարածվի և կիրարվի նույնությամբ վերջին ժամանակում։ Եվ մենք հաջորդ հեռարձակումների ժամանակ պետք է անդրադառնանք հենց դրան, որովհետև ամեն բանի համար, ամուսնության համար, ընտանիքի համար, համայնքի համար, տղամարդկանց համար, կանանց համար ամեն բան ասվել է Աստծո խոսքում։ Եվ մենք շնորհակալ ենք, որ կարող ենք ներքին համոզմունքով ընդունել այդ մեր սրտերում։ Եկեք ամփոփենք միասին, սիրելի եղբայրներ և քույրեր։ Եվ ես հատկապես պետք է մտածեմ բոլոր ծառայող եղբայրների համար ողջ աշխարհում։ Խնդրում եմ, սիրելի եղբայրներ, հրճակեք միայն այն, ինչը որ Սուրբ գրքից կարող եք հրճակել։ Մնացած բոլորը մենք պետք է հանձնենք Աստծուն։ Օրինակ, ես ձեզ ուզում եմ ցույց տալ մի լուսանկար, որտեղ Բրանհամ եղբայրը քարոզում էր, և հանկարծ ասաց, որ Աստծո գերբնական ներկայությունը այս տարածքում է։ Եվ հենց այդ պահին լուսանկարներ արեցին։ Ողջ հարթակը կրակի մեջ էր, ողջ հարթակը։ Տեսնում եք, չէ, Բրանհամ եղբորը կանգնած այնտեղ։ Ողջ հարթակը կրակի մեջ էր։ Եղբայրներ և քույրեր, ես ասում եմ կրկին անգամ, ոչ մի հատուկ մեկնություն, այլ նշանակությունը այն բանի, ինչ Աստված գերբնական ձևով արել է, որպեսի մենք դա ընդունենք։ Սա այնպիսի մի բան չէ, երբ որոշ մարդիկ ինչ-որ ծրագիր են դրել սեղանին և Աստծուն թելադրում են, թե ինչ պետք է անի, այլ այն, որ Տերը ուղարկել է իր մարգարեներին, որոնց որ տվել է խոսքը, որպեսի ամեն բան դրվի իրենց ճիշտ տեղերում, որպեսի ամեն բան վերականգնվի։ Եթե ես ձեզ ասեի այն ամենը, ինչ Աստված թույլ տվեց, որ վերապրեմ, իմ և Բրանհամ եղբոր փոխհարաբերությունների հետ կապված, այն, որ նա ինձ պարզ ձևով ասաց, որ սովը դա երկրային սով չի, որը ասվել էր, ցույց էր տրվել ինձ 1962 թվականի ապրիլի 2-ին, այլ Աստված ուղարկելու է Աստծո խոսքը լսելու սով։ Եվ եթե ես այդ բոլոր անգամները թվարկեմ, նաև 1958 թվականի հունիսի 12-ը, Դալաս, Տեքսասում, երկար խոսակցությունից հետո, այն բանից հետո, երբ ես առաջին անգամ նրա բերանից լսեցի իր պատգամի մասին, երբ մենք միմյանց գրկեցինք, Vorhin hat mich ein Bruder aus Deutschland umarmt und da sagt mir, Bruder Frank, Եվ նա ասաց ինձ, Ֆրանկ եղբայր, դու այս պատգամով կվերադառնաս Գերմանիա։ Եվ եթե ես այն բոլոր անգամները թվարկեմ, որտեղ ես առանձնաշնորհում ունեցա Բրանհամ եղբոր հետ միասին լինելու, նստեցի և կերա հետ միևնույն սեղանի շուրջ, նույն մեքենայով ուղևորվեցի նրա հետ, նույն հավաքույթում եղա նրա հետ, ես կարող եմ որպես վկա և ականատես ամենակարող Աստծո առջև և նրա խոսքի առջև վկայել այն, ինչը ես տեսել եմ և լսել։
Եվ կարող եմ հավելել. Այն, որ մենք չենք հետևել բամբասանքներով հյուսված ստերին, այլ թույլ ենք տվել, որ նրա սուրբ և թանկագին խոսքը գործի, և կրկին անգամ այն եղբայրներին, ովքեր 1963 թվականի փետրվարի 28-ը, 7 որոտները, տիրոջ վերադարձը, կապում են որոշ մոլորեցուցիչ ուսմունքների հետ, դուք մոլորված եք եղել, և մոլորեցուցիչ ոգու ազդեցության տակ, դեռևս արյունը շնորհքի գահի վրա է, դեռևս Տերը մեր բարեխոսն է, դեռևս շնորհքի ժամանակաշրջանն է. Պատկերացրեք, ինչ կլիներ բոլոր այն մարդկանց հետ, որոնք 63 թվականից հետո են ծնված եղել, երբ հայտարարում են, որ իբր 1963 թվականին Տերը վերադարձել է և շնորհքի ժամանակը վերջացել է. Մարդիկ կորցրել են իրենց միտքը, և մոլար ուսմունքները իրենց տեղում են. Եվ մենք գիտենք, թե ինչ է նշանակում անմիտ բառը. Սիրելի եղբայրներ, ես, մենք, նաև բոլոր եղբայրները ողջ աշխարհով մեկ, նրանք սուրբ պատասխանատվություն ունեն, փոխանցելու միայն այն, ինչ Տերը իր մարգարեների և առաքյալների միջոցով թողել է մեզ. Եվ այն, որ Աստված իր ողորմությունով հայտնել է իր խոսքից մեր սիրելի եղբորը, և մենք ամբողջ սրտով շնորհակալ ենք դրա համար։ Թող որ ամենակարող Աստծո օրհնությունը ձեր բոլորի վրա լինի։ Մենք կրկին անգամ ողջունում ենք այստեղից բոլոր եղբայրներին և քույրերին, ողջ աշխարհում, բոլոր ազգերում և բոլոր լեզուներում։ Կրկին անգամ հիշեցնեմ այն, ինչ Բորգ եղբայրը ասաց. Մենք շնորհակալ ենք, որ հինգ հարոզները հեռարձակվում են, որ բոլորը կարող են ուղիղ հեռարձակման միջոցով լսել և տեսնել։ Տեր Աստվածը իրապես հոգ է տարել ամեն բանի համար, և նա հրաշալի ձևով ամեն բան կհասցնի իր ավարտին։ Եվ մենք շուտով կվերապրենք տիրոջ գերբնական գործողությունը, իր ողորմությունով, ինչպես որ նա խոստացել է։ Նրան միակ Աստծուն լինի պատիվը և փառքը, հավիտյանս ամեն։ Տեր, ամենակարող Աստված, օրհնիր քո թանկագին և սուրբ խոսքը, ես շնորհակալ եմ ընտրյալների համար, քո խոսքը պետք է կատարի այն, ինչի համար, որ ուղարկվել է։ Թանկագին Տեր, դու ունես հարս համայնքը, որը լսում է պեսայի կանչը։ Մենք շնորհակալ ենք, որ դու մեզ արժանացրել ես։ Սա Աստծո պատգամն է, որը դու քո ծառային, մարգարեին, եղբայր Բրանհամին վստահել ես։ Եվ այն, որ մենք կարող ենք այս պատգամը բյուրեղյա մաքրությամբ շարունակել փոխանցել, և քեզ, մեր հավատարիմ տիրոջը և փրկագնողին, թող լինի գոհություն, հավիտյանս, Հիսուսի սուրբ անունով, ամեն։ Ով ինչպիսի ընկեր է Հիսուսը, ով ինչպես նա բարձրացավ,
Name ist Hashtag Fritz aus dazu. Aufgabe der Asel lief Chapelle. Wo kam Perkussionen aus dem Messhammer? Եթե մենք չենք դիմում նրան, և չենք պնդրում նրան աղոտքի մեջ։ Եթե թշնամու ուժը սպառնում է մեզ, և փոթորկում է մեր շուրջը, մեզ պետք չէ վախենալ։ Մենք հավատարիմ կանգնած ենք աղոտքի մեջ, և այնտեղ հայտնվում է Հիսուսի հավատարմությունը։ Այն ժամ մենք տեսնում ենք, թե ինչպես է նա կանգնել մեր կողմով, որպես հզոր փրկիչ, ով լսում է մեր աղոտքները։ Եվ երբ մենք տանրաբեռնված ենք հոգսերով, ապա իհարկե օգնում է մեզ Հիսուսը։ Աղոտքի մեջ մենք նրա մոտ ենք վազում, և եթե դուք լքված եք ընկերների կողմից, ապա մենք կանգնում ենք աղոտքի։ Եվ այսպիսով Հիսուսը մեր ամենն է, թագավորը, կահանան և մարգարեն։